50-ականներին կառուցված այս խարխուլ շինությունը մինչև վերջերս էլ ծառայում էր որպես անասնաբուժական սպասարկման կայան։ Աշխատակիցներն այսօր արդեն վթարային շենքին նայում են հարևանցի և փորձում են չհիշել անցյալի դժվարությունները։ Փոխարենը ուրախությամբ ներկայացնում են նորակառույց շենքի հնարավորությունները՝ լուսավոր ու հարմարավետ սենյակներ, դեղերի պահպանման սենյակ, սանհանգույց։ Տեղում գործում է նաև փոքրիկ լաբորատորիա, որպես այստեղ Ստեփանակեր հանրապետական լաբորատորիան չգնանք, մեր մոտ էլ ստեղծել ենք, նախարարությունը օգնել է այդ տեղում բրուցելոս և հանցյան հանդեպ ստուգումներ կատարում։ Պատանատմիջեցի ինվազիոն հիվանդությունների նկատմամբ էլի ինֆեկցիոն հիվանդությունների նկատմամբ այդքան արդեն տեղում կատարում ենք։ Անասնաբուժական կայանում հիմնական հիմունքներով 7 հոգի է աշխատում, իսկ կապը համայնքների հետ իրականացվում է 29 անասնաբուժների միջոցով։ Ամիսը մեկը 27-ին, 28-ին, 29-ին հետ 3 օրը գալիս են հաշվետվություն, հաշվետվություն ներկայացնելուց հետո համավալ տեսանդեղ միջոցները ստանում են և անցնում իրենց համայնքները, գյուղերը, իրենց աշխատանքները սկսելու։ Իշխանությունների հոգացությունից այստեղ գոհ են, համոզված են, որ աչք շոյող պայմանները նոր եռանդ կհաղորդեն աշխատանքներին։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։